Ջերմուկի հայտնի եղնիկը այժմ նոր տեսքով կլինի վերաբրենդավորված արտադրանքի վրա։ Փոխվել է ամեն ինչ՝ շշի ձևը, պիտակն ու անգամ ապրանքային նշանը։ Ծառը մետափաթեթավորված Ջերմուկն է արդեն վերջնական տեսքով։ Ջերմուկի մայր գործարանի շենքի հիմքի վրա զրոյից կառուցվել է հանքային ջրի նոր գործարան։ Միավորման շնորհիվ բազմապատկվել են արտադրական հզորությունները։ Շշալցման ու փաթեթավորման գերժամանակակից հոսքագծերը եղակի ավելացրել են գործարանի արտադրության ծավալները։ Գերժամանակակից ցարքավորումները նաև հայկական ջրի որակի հանդեպ վերահսկողության նոր մեխանիզմներ են ստեղծել։ Շշերը ծուր շարել, վնասել կամ թափել ջուրը ավտոմատացված համակարգը բացառում է, լինելու դեպքում էլ շիշը դուրս մղում հոսքագծից։ Ժորա Ասատրյանը ստուգում է նաև ցիստերներում գազի տոկոսն ու ջրի որակը։ Տեխնոլոգիական նորամուծությունները հեշտացրել են նաև նրա գործը։ Ընկերության պատասխանատուները նախագահին ցույց են տալիս արտադրական ծավալները մեծացնելու նոր հնարավորություններ ու ներկայացնում հեռանկարային ծրագրերը։ Նպատակը նաև որպեսզի արտահանումը շատանա, Չինաստանի հետ ենք աշխատում, Չինաստան ջերմուկը արտահանվում։ ԵԱՏՄ-ին անդամակցելուց հետո միության երկրներում հայկական ջրի պահանջարկը բավարարել նախկին գործարանը չէր կարողանում։ Ապրանքի 60%-ից ավելին հիմա արտահանվում է աշխարհի 60 երկիր, հիմնական շուկան Ռուսաստանն է։ Որակ ամենաառաջինը, ջանք ու եռանդ։ Հենց այս չափանիշներով էլ այստեղ կշարունակեն մրցակցել ու շուկայում պահպանել առաջատարի դիրքերը։ Չեմ տեսել, Թեհրանում էսենց հոսկակից ես չեմ տեսել։ Թեհրանից տաք ջրերի քաղաք տեղափոխված Դանիելը ղեկավարում է արտադրական գործընթացը։ 5 միլիարդ դրամ արժողության եզակի տնտեսական նախագիծը 15%-ով ավելացրել է նաև աշխատողների քանակը, հիմնական մասը Ջերմուկից են։ Այո, անպատճառ։ Գործը փոխելու մասին երկարամյա աշխատակիցը երբեք չի մտածել, ասում է, մեր բուժիչ ջրի ծարավը այդտեղ չի հագեցնի։ Մայա Խաչատրյան, Հակոբ Թումանյան, Առաջին ալիք։